Պարոն Քոչարյան, որ դուք ասում եք տուգանքների ավելացումով կանխվելու է ինչ-որ զոհերի թիվը կամ ինչ կատարում է Հայաստանում, դուք ինձանից լավ գիտեք, հարակվարում են երիտասարդները, ովքեր հարբած են նստում հեքին, ընտանիք են քանդում փաստացի, ինչու՞ է դա ավելի արդյունավետ լինում տուգանքը ավելացնելու կամ ինչ-որ քայլեր անելու, ինչ կարելի անել, որ կանխվի ընդհանրապես նման բաներ, որտեղ ինքան այդ մարդիկ չէ, որ արագ են քշում, արագ գիտում են խփում են ուրիշ խաղա, հանգիստ ընտանիք կամ ընտանիքի որևէ անդամ, շնորհակալություն. Շնորհակալ եմ. Ինչու տուգանքների փոխարեն բալային, հարցը ճիշտ հասկացա, չէ՞, ինչու տուգանքների, նյութական տուգանքների փոխարեն բալային, որտեղ տուգանքների աճ չենք բերել նախագիծ մենք, ընդհակառակը այս նախագծով տուգանքների էական նվազեցում ենք բերելու, այսինքն մենք վարում ենք տուգանքների իջեցման քաղաքականություն այսուհետ, բայց որպեսզի անվտանգությունը չտուժի երթևեկության ոլորտում, մենք դա հավասարակշռվելու ենք լրացուցիչ նոր տուժի տեսակով, որը կոչվում է բալ, տուգանային միավոր։ Բալի ամբողջ իմաստը հետևյալն է, պարբերաբար խախտում կատարող անձը երթևեկությունից պետք է մեկուսացվի, սա է ամբողջ իմաստը, պարբերաբար, այսինքն եթե մարդը կատարում է պարբերաբար խախտումներ և այնպիսի խախտումներ, որոնք ըստ ստատիստիկայի զոհերի ու վիրավորների հիմնական պատճառ են, այդ վարորդների նկատմամբ բացի տուգանքից կիրառվելու է նաև բալ, տուգանային միավոր։ Հետևաբար, եթե կրկնվում է խախտումը տարվա մեջ ու այդ խախտման կրկնության արդյունքում իր ինը բալը սպառելու է, դա բերելու է արդեն իրավունքի կասեցման, այսինքն մենք ոչ թե գնում ենք տուգանքների խստացման, այլ երթևեկությունից նրան մեկուսացնելու ճանապարհով։ Շնորհակալություն, արձագանքում եք, պարոն Միքայելյան, խնդրեմ։ Ստատիստիկայով ցույց է տալիս, որ այնքան մեծ տոկոսների հարաբերությամբ թե զոհերի, թե վիրավորների մեծ բան չի տեղի չունեցել, փոփոխություն։ Ես ասում եմ, ի՞նչ նոր բան կա, այդ սլերիվ գիտեմ, որ բալերի բանով զրկում են մարդուն իրավունքից, իրավունքից, բայց ի՞նչ կարելի անել, որ վերջ-վերջո կարգի դեպքերը կատարում է այսօր Հայաստանում, դուք էլ ասեք, որ դի տարբերությունը մյուս երկրներ, այստեղ բարձր է տոկոսը։ Օրինակ ձեր այս փաթեթը, որը ես եմ ներկայացնում, թե կուզես են օրենքով չկա, չի կարանա նորից դրական նախաձեռնությամբ այսօր չկա վաղը, որ կիրառվի, թիմ մեր նորությունը, պարոն Միքայելյան, բալային համակարգի անցումն է, իդեպ սա հետխորհրդային պետություններում տարածված պրակտիկա չի, միայն Ուկրաինան և Վրաստանը ունեն բալային համակարգի կիրառման փորձ, բայց եվրոպական երկրներում 11-ներ տարիներ 21 երկրում այս համակարգը գործում է, փաստորեն մենք վերստում ենք մի գործիքակազմ, որը հաջողությամբ աշխատել է եվրոպական պետություններում իր արդյունքով և փորձում ենք տեղայնացնել Հայաստանի Հանրապետության իրողության պայմաններում։ Այսինքն, եթե դուք հաշտում եք ոստիկանության իրավասությանը առնչվող հարցերով ի՞նչ նոր մի համակարգ եք առաջարկում, առաջարկում ենք հենց բալային համակարգը, ստեղ նորություն այլ գոյություն չունի և վթարների կախման հարցում սրանք շատ կարևոր գործիքներ են, բայց միակը չեն։ Այո, ճանապարհների վիճակը, որի մասին պարոն Եգիցյանը խոսքում էլ նշեց, ինժեներական կառավարումը անվտանգության նկատառումներով, սրանք հիմնական կանխարգելիչ միջոցներն են, բայց սրանք սպասելու ժամանակ մենք չունենք, նշանակում է, եթե պիտի սպասենք, պիտի համակերպվենք զոհերի ու վիրավորների այս թվի աճ հետագա աճի հետ։ Մեր պետության հարավությունները այնպիսին չեն, որ բոլոր ճանապարհներն այս պահին կառավարվեն պատշաճ, բայց հսկողությունը մեր կարծիքով դրանից պետք է տուժի, պետք է արդյունավետ լինի։ Նյութական զրկանքներին, պարոն Քոչարյան, ես կրկին ներողություն եմ խնդրում, այնտեղ նայեք, որ ես ստիպված չլինեմ, էլի, հա, ընդհատել,